Փոփոխություններից մի մասը կապված է էլի կոնյակ եւ ոչ կոնյակ այդ խնդրի հետ։ Ես էլի ուզում եմ, էլի զգում եմ, որ բան, այն որ ես ասում եմ, որ Հայաստանում չի կարա կոնյակ արտադրվի, դա հիմք է տալիս ինձ մեղադրելու հերթական անգամ մեր ազգային արմատներից կտրվելու։ Մենք էս էլ է, մենք պետք է այս տեղեկությունը իմանանք։ Ուրեմն կոնյակ կարա արտադրվի միայն Ֆրանսիայի կոնյակ երկրամասում աճեցված խաղողից։ Նույնիսկ Ֆրանսիայի մեջ ուրիշ ռեգիոններում աճեցված, օրինակ կա Արմանյակ, որը լրիվ ուրիշ ռեգիոնի խաղողից ստացվող խմիչք է։ Շամպայն Հայաստանում չի կարող լինել, որովհետև շամպայնը արտադրվում է միայն այն խաղողից, որը Ֆրանսիայի Շամպայն ռեգիոնում է աճում։ Դրա համար կա պրոսեկո, որը էլի փրփրուն, այսինքն ժանրը փրփրուն գինին է, որը տարբեր անուններ ունի։ Իտալականը կոչվում է, ենթադրում եմ, դա էլ ռեգիոնի հետ կապ ունեցող։ Այսինքն մենք այս բաները պետքա, հետո մենք գնում ենք, ասում ենք, դե կոնյակ ենք տանում, ոնց մեզ չեն թողում, բա ասում եք, բան, լավ հարաբերություններ եք ունեք բանի հետ, Եվրամիության հետ։ Բա կոնյակ ենք տանում, հա, հայկական կոնյակի ճամփեն փակա Եվրամիությունում։ Հայկական կոնյակ հասկացություն չի կարող լինել, ժողովուրդ ջան, չի կարող լինել։ Ասում եմ, ոնց որ չի կարող լինել Դիլիջանի ջերմուկ, որ հիմա Դիլիջանում ջերմուկ հանքային ջուր արտադրեն։ Կլինի տենց։ Չէ, բայց կա, ես չեմ բացառում, որ մենք այդ հայտնի անեկդոտ է, չէ, բայց դա արտահայտում է բաները, ինքը իր մեջ իմաստ ունի, Դիլիջանի ջերմուկ ինչպես չի կարող լինել, այնպես էլ չի։ Մենք մեր, ես էլ եմ ասում, ասում եմ կոնյակ, կոնյակ, բայց պետք է մենք հասկանանք, մենք պետք է մեր վրա աշխատենք, որպեսզի այս հիմա սա ինչի մասին է նաև ասում, սա խաղողի շուկայի հետ ինչ կապ ունի, որովհետև խաղողից, հայկական խաղողից արտադրվող բրենդին ինքը անխուսափելիորեն շուկայում ունենալու է որոշակի փոփոխություններ։ Իհարկե Երևանի կոնյակի գործարանը Պեռնո Ռիկար ընկերությունը հաջողությամբ է ամենահաջող իրանք են իրականացնում այդ ռեբրենդինգը։